Չարխորդներից, խոսքերից, գործերից փրկիր մեզ եւ ողորմիր քո արարածներին եւ ինձ բազմամերից, ամեն։ Շատ հաստատուն ու շատ նպատակադրված մենք առաջ ենք գնում։ Դաժան ներվերի պայքար, այսպես ասած։ Մարդիկ հանձնվելու տրամադրության մեջ չեն ուզում հանձնվել, բայց ով է հարցնում իրենց հանձնվելու մասը։ Ուրեմն երեք և առաջի օրը ուզում եմ պարզապես մենք արձանագրենք, որ բոլորին պտքի մեջ շատ հստակ լինի։ Մարդիկ ընդհանրապես մենք բոլորս էլ ուզում ենք, որ շատ միանգամից հարվածով լուծվի հարցերը։ Դրա ժամանակն էլ կգա։ Բայց այս ընթացքում ինչ ենք արել մենք, դուք բոլորով։ Երեք չառաջի օրը ես ելույթ եմ ունեցել այն ամբիոնից գիշերը, որը տեղադրված էր բոլոր տեխնիկաներով հանդերձ հեռուստատեսային համակով ուղիղ եթերի տրամադրության, տեղադրված էր այլ մարդու համար, բեմով, ամբիոնով և մնացած բաներով։ Մենք ուխտագնացյան ենք գնացել և այդ ամբիոնից եմ ես դիմել մեր ժողովրդին։ Նույնը առավոտյան, առավոտ 9:30 դիտեղի ունենալ պետական հարարողակարգը, և դա չեն կարող ասել չկար այդպիսի բան, որովհետև պատգամավորները այսօր հրապարակել են այն հրավերը, որ ժամը 8:30 հրավիրված են Սարդարապատ և նաև երկրապահներ, զինվորականներ, բոլորը գիտենք, որ հրավիրված են։ Գիշերը մինչև ժամը 4:45 հսկայական մի 10 ավտոբուս, ես 10 մեքենա եմ ասում, տղաներն ասում են ուղում են միանգամից, հանրակարգ ավտոբուս չասենք, լավ, 10 հանրակարգ մեքենաներ Սարդարապատի հուշահամալերի ներքևի հատվածով աջ ու ձախ կողմերում տեղակայված էին, սպասում էին հրամանների։ Այդ ընթացքում մեր պարզ ոստիկանները գիշերվա ընթացքին երևի 2-3 անգամ համազգեստ են փոխել, ճերմակ հագնեն, թե մոխրագույն հագնեն, ճերմակ հագնեն, թե մոխրագույն, գալու է, թե չի գալու, գալու է, չի գալու։ Ուրեմն վերջը որոշվել է ճերմակ հագնում։ Մենք ներողություն, մոխրագույն հագնել, մենք իրենց մոխրագույնով ենք տեսել։ 6 տարվա մեջ առաջին անգամ լինելով դուք կոնկրետ հաղթանակ եք արձանագրել, թույլ չտալով, առանց ասելու, որ թույլ չեք տալիս իմիջիայլոց, ասում ձեզ նմանակ, ապրես բալով, մենք չենք գնացել որևէ մեկին թույլ չտալու, անկեղծ, գնացել ենք ուխտագնացել, 16 տարեկանից գնում են, վերջի տարիներին որ եղել եմ Տավուշում, մայիս 28-ը ուղղակիորեն մեր խորտ, մեր հանրապետության տոնը նշել եմ Խորանաշատի վանքում, սահմանի գլխին, ուղղակի 150 մետր թշնամուց հեռու, միշտ այնտեղ եմ նշել վերջի 7 տարին, բայց դրանից առաջ անընդհատ ուխտագնացությամբ մենք գնացել ենք Սարդարապատ 16 տարեկանից։ Մեզ համար կարևոր, ինձ համար անձնապես շատ կարևոր էր, այդպես ծնողներս են սովորեցրել իմիջիայլոց, ասեմ, և ցեղասպանության մեր հուշահամալիրը, և Սարդարապատի հուշահամալիրը։ Ուրեմն ինչ էի ասելու, առաջին անգամ լինելով դուք ասացիք ոչ, մուտք չես գործելու, առանց այդ ոչը ասելու, այս այ ամենագեղեցիկը, ոչ ոք ոչ արգելա թարգելը, ոչ դեմերեսը ընկել, ոչ մի բան, ուղղակի այնտեղ ընկել, մարդիկ վախեցել են, ինչ կարող ենք անել մենք, վախբռնող կա, բան կա, ասում են, չէ, հիմա ես էլ խնդրել եմ վեհապարեն, իմ գործունեությունը դադարեցնել,
Ուղղակի իրավասություն չունեմ էքսորցիզմ անելու այս պահին։ Դիվահալածությունն է էքսորցիզմը, ես էլ իմացեք։ Հետևաբար գոնե ուրիշ տեղ կարելի է գնալ։ Ուրեմն այդպես չեկան, հետո որոշեցին գալ, բայց մինչ գալի ինչ տեղի ունեցավ։ Նորից առաջին անգամ երևի հայոց պետականությունների պատմության մեջ, բայց հատկապես վերջին մեր այս 30 տարիների ընթացքում, երբ եկեղեցին կարծում էր, որ այլևս ազատ է, ազատորեն գործում է, արգելափակվեց, փորձ արվեց ավելի ճիշտ, արգելափակելու ամենայն հայոց հայրապետի մուտքը Սարդարապատի հուշահամալի, այն հուշահամալիրը, այն վայրը, որը մեր ժողովրդին պարգևելը ամենայն հայոց կաթողիկոսությունը, իդեմս Գևորգ 5-րդ հայրապետի։ Եվ դա, եւ նաեւ Սարդարապատի տոնի հիշատակումը եկեղեցուն եւ ընդհանրապես հատկապես եկեղեցու Վազգեն Վեհապարի կոնդակովը տեղ ունեցավ։ Եվ հիմա Գարեգին 2-րդ Վեհապար հայրապետի դիմաց արգելափակել, այսօր էլ ափեղ-ծփեղ ինչ-որ բաներ ասել, անհասկանալի, սա նշանակում է, որ մենք ապրում ենք մի այնպիսի իրականության մեջ, որը պարզապես բոլորս ցանկանում ենք, որ վատ երազ լինի։ Եվ չի հաջողվել այդուհանդերձ, այսօր նաև մեր, երբ ասում էին արարողակարգային, ինչ գիտեմ ինչ եւ այլն, մեր Տեր Եսայի քահանան հետևյալն ասել։ Պետական արարողակարգի պատասխանատուին անհրաժեշտ ճշտումներ կատարելիս Մայր աթոռի արտաքին հարաբերությունների եւ արարողակարգի բաժնի տնօրեն Տեր Նաթան արքեպիսկոպոս Հովանիսյանի կողմից տեղեկացվել է Սուրբ Պատարագի Հանրապետության համար մատուցող մաղթանքի ավարտին Սարդարապատի հուշահամալի Վեհապարի այցի ժամի մասին։ Ուստի Սարդարապատում տեղի ունեցածը իշխանությունների, որոնք գոյություն չունեն, կազմակերպած սադրանքն է։ Ուրեմն ինչ է տեղ ունեցել։ Իրանք պիտի գային առավոտ 9-ից, փաս չեն կարող ասել ոչ։ Հրավերները ներկա են, երկրապահին ասել են չեն գնի։ Վեհապարն էլ պատարագից հետո պիտի գար, ճշտել են ամեն ինչ, և ես գիտեմ ինչպես է հայրաթորում արարողակարգը գործում։ Փաստ ուրեմն որոշել են վրեժ լուծել, իրենց կարճ խելքով, վրեժ լուծել, և այսօր էլ բացահայտեցին, որ դրա մասին է խոսքը։ Ուրեմն այս բոլորով հանդերձ հետո վերացրել են ծաղկեպսակներ, ամեն ինչ հեռացրել են, բայց մեր քաղաքացիները սրբազան պայքարի ծաղկեպսակը դրել են իրենց ծաղկեպսակի վրա, խաղել են բարձրին մասին, դա են ուզում, դա է տեղի ունենում։ Շատ կարևոր է, որ սա արձանագրեք ժողովուրդ, թեթև չանցնեք կողքով, դուք այլևս ուղղակի օրը ոչ միայն ասելիք ունեք, այլև գործով փաստում եք համբերությամբ, համառությամբ, փաստում եք, որ մեր արժեքների և ինքնության տերն եք։ Ես մի առ ասել եմ և դրանից վատացել եմ, ասել եմ, որ ով հայրենիք ունի այս պահին Սարդարապատում է, ասել են մարդիկ, չգիտեմ ով, անհայտ ծագումով մեկը, ասել է, որ ես ֆաշիստ եմ, որովհետև որոշում եմ, թե ով իրավունք ունի և ով իրավունք չունի, ֆաշիստն է, չգիտեմ ինչ է, ճիշտ որ ասեմ, ուրեմն ով իրավունք ունի, ով իրավունք չունի, բայց ես չեմ ասել, սա ունի իրավունք, նա չունի իրավունք, ես ասում եմ, ով հայրենիք ունի, նա Սարդարապատումը և Սարդարապատը իրենն է, բայց մի բան, որ ասել եմ, ճիշտ եմ ասել, ասել եմ, դուք խելք չունեք և կենսագրություն չունեք, այ դա հաստատ ասում եմ։ Երկրորդը, անցանք իրենցից, մենք այսօր առավոտյան բավականին մեծ թվով բոլորի համար զարմանալի, միջայլոց շատ փորձ ունեցող մարդկանց համար զարմանալի առավոտ ժամ 8-ին, այստեղ ես թիվը չեմ կարող ասել, բայց վստահ 1000 եւ ավելի մարդ դա
Իմ հրեշտակ աղջիկներն են եկել ապրել Նոյեմբերյան կողմից։ Տավուշի։ Էսել ասում ինձ։ Ինչ-որից էսել դրա մասին է բան քասի։ Ուրեմն 1000-1000-ից ավել, եթե սխալեմ, միգուցե շատ ավելի, ճանապարհին ամեն ճանապարհին շատ ավելի շատացած ժողովուրդ։ Ժամը 8-ին ընդունվում, հիշեք։ 10-ին արտացողները դուրս են։ Ուրեմն ես փոփոխությունից հետո ազգպտի մարզանքով զբաղվի ժամը 6-ից։ Շատ կարևոր է դա, որպեսզի այն կլոր, մլոր բաների պես չլինեն։ Մարդու ոգիները։ Ես էլ լավ վիճակում չեմ։ Ուրեմն գնաց, ես ասացի, որ պիտի գնամ ոստիկանատուն, ներքին գործերի նախարարություն, հասխալում եմ գներեք։ Փոս չունեմ ուղղակի, ոչինչ։ Ուրեմն ներքին գործերի նախարարություն Վահե Ղազարյանից պատասխան պահանջելու։ Այս 2-3 օրվա վայրագությունների եւ հիմնական գաղափար վայրապետի ճանապարհը փակելու համար։ Հասկանալու համար մի բան, ինքն է հրաման տվողը, թե իրեն է հրաման տալիս։ Ինքն է բոլորը կատարում, թե իրեն հրաման են տալիս։ Ես այնքան ուրախ եմ, ժողովուրդ ջան, որ ձեր նկատմամբ մարդիկ սխալ ըմբռնում ունեն։ Ձեզ չեն ավատում մարդիկ։ Ինչու՞։ Ասելով, որ այդ ժողովուրդը, չգիտեմ ինչ, 6 ժամ, 7 ժամ, ինչ պիտի մնան այդ պարապտերը, թողնելու են գնան, արդեն կեսից ինձ եկել ասում են, գնան, մի բան մտածենք, հեռանանք այստեղից։ Ասել եմ ոչ, ես այդ ժողովրդին ավատում եմ, ու կտեսնեք, որ այդպես է։ 6.5-7 ժամ, փոքրիկով, մեծով, երեխաներով, այո, փողոցները խցանելով, երբեմն, փակելով, այսպես ասած, մոտ 7 ժամ, առավոտ 8-ից մինչև, չէ, ներողություն, առավոտ 9-ից մինչև 2:30 երևի այդ ժամերը, այնտեղ են գտնվել, ցավում եմ ասելու, իմ ճանաչած Վահե Ղազարյանը այսօր իր մահկանացուն կնքեց որպես գործիչ, որպես բարոյական նկարագիր և որպես հոգևոր արժեք, մահացավ ինձ համար։ Եվ դա, մենք ուղղակիորեն այն տղամարդկությունը չունեցավ, ես իր փոխարեն հրաժարական գրեյքը գնայի, չէի մնա մի րոպե, որովհետև մեզ մոտ գյուղերում առասպելներ են իսում, Վահեն այսպես անում, Վահեն այնպես անում, Վահեն զզվելը, եկելատուն, գանգատվելը, ինչ ասես պատմում են, ինչ ուզեք պատմում են, ես էլ հավատացել եմ, որովհետև ճանաչել եմ նայել, էլ եմ ասում, իր ընկերները նայել եմ ենք է, միասին ենք եղել, Տավուշում էլի պտի ասեմ, չեմ ուրանա ոչ մի բան, որպեսի չասեմ, թե աչառություն եմ անում, գնահատական եմ տալիս, Տավուշում ծառայության ժամանակ մենք միասին ծառայել ենք, այսինքն միասին ծառայենք, ընկերները վարչության պետի, ես էլ հոգևոր առաջնորդ եմ, տեսել եմ իրան, վարկակիցն եմ տեսել, վերաբերմունքն եմ տեսել, ամեն ինչն եմ տեսել եմ, միասին հաց ու աղ ենք բաժանել, չեմ ուրանա դայել, բայց այսօր և այս ամբողջ ընթացքում, ասել եմ ինչու է մնում ես մարդը, եթե այդքան դժգոհ գանգատ ունի, թող հեռանա, ասել են ընկերն է, պետություն ընկերությամբ էլ կարողացի, չեմ հասկանում։ Այսինք ընկերդ, որ կարող է լինել ամենավերջի անամոթը, էլի ընկերություն արայդը, բայց պետության մեջ ինչ կապ ունի համակարգում, օրինակ համակարգերը, ընկերություն ինչ արժեք ունի, սխալ են գործում, ճիշտ են պարվում, դրա գնահատականը տրեք։ Եվ ասում եմ, այսօր դուք ստիպեցիք, այդ էլ չեն կարող սուտ ասել, ժողովուրդ ջան, որովհետև ժամը 2-ին ինքը պիտի լիներ խորհրդարանում, հաշվետվություն ներկայացնում, դա փաստ է, ինքը չի եղել խորհրդարանում, չի կարողացել շենքից դուրս գալ, և ես իրենց ասել եմ, ուժով եք ուզում վախացնել, ուժ կստանաք, ինչով ուզում եք դիմացնել, դուրս գալ, դա էլ կստանաք, իմ հանդարտությանն ու ամբերությանը մի նայեք, ժամը, երբ որ կտրվում է, կտրվում է մինչև վերջ, և ինքը լավ գիտի դրա մասին։ Ոչ մի բանով չեք կարող վախացնել, այս հիմա էլ ասում եմ ոստիկաններին, իրենց պետերին,
այն մի խում կա, գլխավոր խումբ։ Եվ ինձ ասաց են, լավ, եթե չիչնի, մենք պահանջել ենք, որ իչնի։ Եթե չիչնի, ինչ կա, այս չեն թողնելու դուրս գա։ Մի քանի անգամ եկել են, հրավեր են արել, որ վերև բարձրանք, ուրիշ ժամին, լրագրողներին են ներկայացրել են Արեգը Սարգսյան, ուրիշ ժամի, ուրիշ տեղ եւ այլն, ինչ-որ, չգիտեմ, անհասկանալի պայմաններ, ասում ոչ, չկա այդպիսի բան, երեք անգամ, եւ չենք թողել, որ դուրս գա եւ գնա հաշվետվություն, ինչ հաշվետվություն, թե ինչպես եք մարդկանց ծեծել, ոնց եք ասենք, մենք տղայի գլուխը չխարտել, որ ազդանշանը տվել մեկը, այդ հաշվետվությունը դիտակ, թե այն հաշվետվությունը, որ ասել եք Արցախը հանուն, բաժանում հանուն, անջատում հանուն փրկության հայեցակարգով պետք է անենք եւ հետո հակառակն է կարել, թե ուրիշ հաշվետվությունն է, եւ չգնաց, ոչ թե չգնաց, չկարողացավ գնալ, որքան էլ փափագեցին, որ գնա, չկարողացավ։ Մենք արձանագրեցինք փաստը, ժամը անցավ, իր գնալու ժամերը, որ ուզենայինք նորից երկար էլ կմնային, բայց էլ կարիք չկար, որովհետև մեր ասելիքները ասել ենք, անելիքները արել ենք, եւ ես էլ երկրորդ դեպքն է, որ մեր երկրում եւ այն էլ ոստիկանապը, ներքին գործերի նախարար, ոստիկանության գլխավորը չկարողացավ տեղաշարժվել, չկարողացավ գնալ իր, ինչ են ասում, իր պարտականությունը այսպես կոչված կատարել։ Եվ սա դուք եք արել, արևին, շոգին, փոքրով, մեծով, այն ժողովուրդը, որին չեն ավարտում, դուք եք արել։ Այստեղ տեսնեմ մարդիկ, կարմրած, լավ, լավ, ինչ են ասում, արևարություն ընդունած Կուբայի տեսքով, այնպես որ արևայրուք, արևայրուք։ Մի քանի բան եմ ասում, այդ ամենակարևորի մասին կասեմ։ Ուրեմն ոստիկանապետ Արամ Հովանեսյան, ես վերջում ասեցի, ուղն ու ծուծով ճանաչում եմ քեզ, ժամը կգա, ես քեզ քո մասին լիքը բան կպատմեմ, հանգիստ տեղը, մի ոգևորվի, մի էլ հուզվի։ Իմ համբերությունը հասնում է տեղ, որտեղ դուք ստանալու եք էլ ինչին արժանի եք, անհոգ եղեք ձեր կիսակ գողական խուլիգանական կեցվածքներով։ Ուրեմն պնդում է, պնդում է, պնդում է, փողոց են փակում, ոստիկաններն էին այսօր փողոցները փակել իմիջայլից, ուրեմն պնդում է, ասելով, որ ոստիկանական մեքենաների անիմները, ես իրեն ասել եմ, դու ով ես, որ մարդկանց ասես լակոտ, եթե համա ասում ես լակոտությունը ձեր առած, ուրեմն հետ ես գնացել 2018-ի և այդ բնորոշումը հենց նրանց է վերաբերում, ես ովքեր ես ու կոտերերն են, ուրեմն նրանց ես ասել, նրանք էլ թող ես տեր կանգնել, ուրեմն, և ասում եմ, որ ես ինչ եմ մեքենաներին ոտքով խփողներին եմ անվանել լակոտ, բայց 40 վայրկյան չանցած տեսանյութ հրապարակեցին և հստակ էին, խոսքով ոչ մի կանգնած քաղաքացու անտեղի չեն տարել, փակում են, փակում են, ինչը, փողոցը, պարզը, չէ, հետո վազում կանգնում են լակոտի պես ընդեր, բա ինչ պտի անեն լակոտի պես, 2018-ի վիշեք, ովքեր են հիմա նստած որտեղ, շնորհակալություն Արամ Հովանեսյան, առաջին անգամ մեծ բացահայտում կատարեցիր, ապրես։ Ես ասել եմ, գործարանների վրա ճնշում է գործադրվում և գործադրվում, այո, Հայկ Շահնազարյան, Շահնազարյան ընկերությունը հարկային ինչ-որ բաներ են փորձել գտնել, այսօր Հայկը տնային կալանքի մեջ է, մենք էլ չենք կարողանում հետը խոսել, որովհետև մի խոսքով սահմանափակված են։ Երկրորդ, Արբա Մեդիա սահմանափակ պատասխանատվության ընկերությանը պատկանող ժամացույցով գովազդային վահանակներ գոյություն ունեն։ Վերջին օրերին
արբայի տղաները իրենց կամքով մեր շարժման հայտարարություններն էին տեղադրում, իրենք ուզելով բացահայտ։ Այսա օրինակը ազգային գործարարության։ Հիշեք, արբա մեդիա սահմանափակ պատասխանատվության ընկերությունը։ Քաղաքապետարանի ապօրինի գրության հիման վրա հոսանքն անջատել են։ Քաղաքապետարանն էլ ապօրինի ապամոնտաժում է, չնայած պայմանագիրը դեռ ուժի մեջ է 9 տարի։ 9 տարի ուժի մեջ պայմանագիրը բռնել է ապամոնտաժը։ Ինչ են, ինչու՞։ Հետաքրքիր է, ինչու՞։ 2012 թվականից վահանակները տեղադրված էին և 6 ամիս առաջ ժամանակակից են դարձել ավելի։ Այս է կարևորը, գործարարները ոչ մի բանի համար չեն զղջում, ասում են լավ ենք արել, դրել ենք, էլի պիտի անենք։ Այս է ճշմարտությունը։ Ուտող օրինակ լինեն մեծ գործարանների, որ թաքուն մարդիկ են ուղարկում և այլն։ Իմացեք, կամաց-կամաց ձեզ էլ կգանք։ Այս կազմակերպությունը և հեցին է դատի տալիս և քաղաքապետարանին։ Եվ փոխհատուցում են պահանջելու։ Ժամացույցով վահանակները հանում են, ուրեմն ժամանակնը փոփոխությունների, ասում են դիզայնը դուրս չի գալիս, մեր տղան էլ ասել է քո դիզայնը իմ դուրս չի գալիս, ուրեմն քեզ պիտի փոխեն, ոչ թե իմ դիզայնը։ Երեք իմացակ, որ եվրոպական խորհրդարանի որոշ պատգամավորներ, զուգահեռ նաև ընկերվար երիտասարդների միջազգային միությունը, ՀՀ այլևս գոյություն չունեցող իշխանությունների կոչ են արել ձեռք մնալ ապօրինություններից, երևի նկատել են։ Ինչքան էլ եվրոպական, համաշխարհային, միջազգային ընկերությունների դիմեն, համ իրեն կոչ անեն, լավը դա, խնդիր չէ, իրեն կանեն իրեն շահերի համար, բայց խնդիրը մենք տանը պիտի լուծենք, ոչ մեկից ակնկալիք չունենալով ժողովուրդ։ Եթե մենք մեր խնդիրները մեր ուժերով, մեր կանքով, մեր կյանքով չլուծեցինք, սրանից նրանից կախված լինելու ուղղակիորեն մեր վերջն է, ամեն իմաստով մեր վերջն է։ Մենք պիտի մեր խնդիրները մեր ուժերով լուծենք, աջակցում են, դատապարտում են բոլոր ապօրինությունները, հակաօրինականությունները, ինչպես օրինակ ցանկալի կլիներ սահմանազատման խնդիրները դատապարտել այդ ապօրինի միակ կողմանի զիջված, որը չեն արել, բայց այդուհանդերձ։ Ուրեմն այսօր ոստիկանների հարցը փակեմ, այսօր երբ մենք վերադառնում ենք և չենք վերադառնում, հարցնում էին լրագրողները, թե ինչ եք անելու, եթե ոչ իջնի վար և ոչ ընդունի, և պայմաններ, որ լրագրողներով պետք է ընդունի, պայմանը չի արգվել, ուզում էր առանձին, չեմ համաձայնվել, բնականաբար չի համաձայնվել։ Ես էլ որ 3000 դրամ չենք տվել, սիգնալ են տալիս մարդը։ Ուրեմն, բայց ուշադիր եղեք, այդ մեր տղայի հետևից չգնան, մեր ասում, մեր տղայի հետևից չգնան։ Ինչ ենք անում այս ուղղությամբ, ոստիկանների մասին է խոսքս, հատկապես երիտասարդներին եմ ասում, նրանք ովքեր այդ հունարը ունեն, այդ շնորք ունեն, այսօր ասել եմ են, իրենք իրավ ինքը, եթե գար խոսեին և ինչ-որ դրված էր պահանջները իրականացնեին, հավանաբար այդ քայլին չէին գնա, բայց քանի որ չեն արել, մեզ իրավունք են տվել ամենքեր վարվելու, մեր միջոցներով հարցերը լուծելու։ Առաջինը Աշոտ Սիմոնյանին, այն 30-40 հետ խուլիգանական բանդակար, դրանց բոլորի նկարները ժողովուրդ անուն ազգանունով այդ տեսանյութից կամ որևէ ձևով, ես հատկապես դիմում եմ պրոֆեսիոնալներին, այսօրվանից աշխատում եք, մարդու որդիներ, անունները չեմ տալիս, բայց ուշադիր լսեք, ինչ եմ ասում, հանում եք բոլոր նկարները, անուն առանուն, անուն ազգանուն, եթե ուզում եք հասցեներն էլ ավելացրեք, ինչ ուզում եք արեք, հետը անուն ազգանուն առաջին է ելքում։
ընտանիքների հետ գործ ունեք, իրենց, ուղղակի իրենց, նկարով, անուն ազգանունով և ասելով թե ովը, ես էլ եմ ասում, ոչ բոլոր ոստիկաններին եմ ասում, նրանք ովքեր տվյալ պահին այնտեղ էին, որ 30 հոգով մի մարդու էր, դա փողոցում էլ ընդունելի չէ, փողոցում էլ ընդունելի չէ, որևէ օրենքով հասկանալի չէ։ Երկրորդը, այն բոլոր ոստիկանները, որ վեհապար այրա, առաջինը Կարեն Հակոբյան մարդ կա, փող ոստիկանապետ, այդ մարդունը Կարեն, ահ, ուրեն, Կարեն Հակոբյանի լավ ճանաչում եք, հիշում եք, այդ մարդունը Կարը, անունով ազգանունով, հրապարակում եք, որովհետև երեք վեհապար այրապետի նաև կարգադրություններ անողը ոստիկաններին այդ մարդն է եղել, ինչպես Կիրանցում, ինչպես Այլուն, գործիքի պես ուղարկում են այս կողմենքում, ինքնև սիրում վայելում է այդ հանգամանքը։ Երկրորդ, բոլոր են ոստիկանների, որոնք սարդարապատում վեհապար այրապետի ճանապարհն են փակել, բոլորի նկարները ևս, հատիկ-հատիկ, անուն-անուն, անուն-առ-անուն, ազգանուն-առ-ազգանուն, հրապարակում եք, ուղակի պետք է հանրային վերահսկողություն ու պարսավանքի ենթարկեք բոլոր առումներով, սրանք պետք է չշնչեն ուղակի, չեն կարող այդպես բարվել, ես ասում եմ, թույլ եք տվել անելու, անելու են, ես էլ որ ժամանակ ունենամ կնստեմ, նկար կկտրեմ, անունները կդնեմ, մի հատ են սիրում բարեմաղթանքներ կհեղեմ, և տարածեք ինտենսիվ կերպով, ոչ ոք թող ձեռքերը ծալած չնստի, ով ձեռքերը ծալած նստեց ուրացողը, բարիս բունի մաստով, ոչ ոք չնստի, ժողովուրդ, խառը կռվի մեջ ենք ես մարդկանց, ոնց կուզեք անունը դրեք, փողոցում ես լիքը խառը կռիվ եմ արել, ձեռքով էլ, ոտքով էլ, գլխով էլ, ինչ հասել է, կապ չունի, հիմա իրենք դա են ուզել, դա էլ կստանան, խնդիր չկա, իրենք թող չխոսեն ոչ մի ձև, սա պետության, պահպանության, փրկության, ազատության, ինչ կուզեք անունը դրեք, խնդիրն է, մեր ինքնության արժեքների խնդիրն է, այս խուլիգանները իրենց խուլիգան գլխավորով պետք է ուղղակիորեն հասկանան, որ իրենք շնչելու հնարավորություն չունեն, համացանց բաց են, իրենք են, համացանցից դուրս գան, իրենք են, ուր որ գնան իրենք են, պարսավանքով իրենք են, փողոցում կտեսնեք պարսավեք, ինչ ուզում եք ասել, իրենք իրավունքը տվել են, անցյալ օրը գիշեր են, մարդու որդին է տվել իրավունքը, այսօր էլ ոստիկանական, Վահե Ղազարյան, ներքին գործերի նախարարը, կներեք, որ մեկ-մեկ շփոթում եմ, փորձ չունեմ, այդքանը, հիմա գամ ամենակարևոր հարցերից մեկին, ուր է Սիմոնյան Աշոտը, հիմա, Սիմոնյան Աշոտ, ուր ես, ուր է, լավ, ամաչում եմ, որ մի 30 հոգուց այցել է դրա համար ասնում լավ, չարժում եմ, հա հերմիս ձերքով ես անում որիք, շատ համեստ է, կո աչքնել են, ինչով էդ մատը մծրացնը, մեր տղային, տեսել եք երև տեսան, մատը մծրել էր աչքի մեջ, մի հատ խուլիգա, մատը աչքի մեջ, հեսա մեր ոստիկանության որակը, իմիջայլուց սրավրայել, իմիջայլուց ասեմ անցնեմ, այդ մեր կախնալսմանը, որ դրել էին սենյակում, դրելով ծակել էին, ինչ էին արել են, պերֆերատոր էր, դրել էր, չգիտեմ, ուրեմն մարդի քրեական վարույթ են արուցել, որ մենք հոգեկան տարապանք ենք պատճառել մեզ լսողներին, այ քեզ բան, երևի ես էլ ինչ ենք ասել, որ հոգեկան տարապանքի մեջ են ընկել, լսել են, մի խոսքով, անցանք է թեմա, կարևոր բան պտի ասեմ, ուրեմն մենք այստեղ ես բեմից բազմիցս նշել ենք և ընդհանրապես նշել ենք, սա մեր ադրբեջանագետ թուրքագետներն են, վերլուծությամբ տվել ինձ, ես չեմ արել սա, մասնագիտական, վերլուծած, դետալներով, տվյալներով, կարծեմ այստեղ էլ կարող ալինով, Վարուժանը Գեղամյան, մեր Ռուբեն Մելքոնյանի մայրիկն է մահացել, հոգիտող լույսերի մեջ լինի, բոլորիս ցավակցությունները մեր Ռուբենի, ուրեմն իրենք են տվել, ինչպես նշել ենք շատ անգամներ,
ուրեմն Ադրբեջանում եւ Թուրքիայում խիստ մտահոգ են ժողովուրդ սրբազան պայքարի աստիճանական աճով, սա իրենց գնահատականն է, որը բնականաբար այս պահին Հայաստանում է տեղի ունենում։ Հնչում են պարբերական սպառնալիքներ պայքարի մասնակիցների հասցեին, նույնիսկ կոչեր զորք մտցնել Հայաստան։ Սա պետք է լուրջ վերլուծության տեղի կտա մեզ, աջակցելու համար այս մարդկանց։ Այս առումով մայիսի 28-ին տեղի ունեցել երկու շատ կարևոր իրադարձություններ։ Նախ Ադրբեջանում, հավանաբար տեսնելով, որ սրբազան պայքարը չի ստացվում կանգնեցնել, մարտի մեջ է մտել անձամբ նախագահ Ալիևը։ Այդ մասին վկայում է նրա երեկվա ելույթում ասված հետևյալ խոսքերը. Մենք նաև հետևում ենք Հայաստանում ընթացող վերջին իրադարձություններին։ Այդ պատճառով մենք ամեն պահ պետք է պատրաստ լինենք։ Իհարկե առաջին հերթին մեզ անհրաժեշտ է էլ ավելի ուժեղացնել մեր բանակը, և մենք դա անում ենք։ Եթե Երևանի ու Հայաստանի այլ բնակավայրների փողոցներում ընթացող ժողովրդական պայքարը սա վերլուծողի խոսքն է, էական վտանգ չներկայացնել դժնամի պետության շահերին, ապա Ադրբեջանի նախագահ դժվար թե անդրադառնալ այս թեմային։ Շատ կարևոր է։ Սա մտապահ ենք զուգահեռ արձանագրելու, որ Հայաստանի դեֆակտո իշխանությունից ոչ մի արձագանք չկա, բացարձակ։ Քանի օր ասում են, ծպտուն անեք, չկա։ Ոչ մի մակարդակի վրա ժողովուրդ տարօրինակ չի ձեզ համար, չէ, տարօրինակ չի ինձ համար, արդեն չէ, չկա։ Մենք մի բար չասած այստեղից մի հոգի, մի հատ շունչ քաշած ոհմակով արձակման, կներեք, որ այդ բառը ասում են։ Բայց այնտեղից ինչ ասես, ասում են բացարձակ, չկա։ Սրա մասին թող մտածեմ։ Եվ չեն համարում դա, բնականաբար, Հայաստանի ներքին, մեր երկրի ներքին գործերին միջամտություն։ Մարդը կոնկրետ միջամտում է մեր գործերին, մենք ինչ ենք անում այստեղ։ Մարդը միջամտում է, խոսում է, այս պետք է անենք, այն պետք է անենք, ոչ մեկ չի ասում, մենք սուվերեն պետություն ենք, իրենց ճխում են, չէ՞, սուվերեն ենք, ինքնիշխան ենք, մեր ազատությունը, մեր անկախությունը, մեր պետականությունը, բա այ քնքուշ, ձեր պետականությունը, մարդը ուղակի ասում է, որ պետք է մտնեմ, սա անեմ, նա անեմ, բա դա չի վերաբերում ձեր սուվերենությանը, ձեր ինքնիշխան լինելուն չի վերաբերում, ձեր անկախ պետականությունները չի վերաբերում, դա կապ չունի, հա, ոչինչ, դիվանագետներ կան այստեղ լեցում, թող իրենք գնահատականը տան, նշանակում է, թե չի նշանակում։ Ալիևի արձագանքին պետք է գումարել նաև երեք Թուրքիայի ազգային անվտանգության խորհրդի նիստի փաստը, որում քննարկված 6 հարցերից մեկը վերաբերել է Հայաստանին։ Վերլուծողի խոսքն եմ ասում նորից։ Գրեթե լիարժեք վստահությամբ կարող ենք ասել, որ ուշադրության կենտրոնում է եղել սրբազան պայքարը և դրան խոչընդոտելու հնարավորությունները։ Իմացա՞ք, իմացեք։ Միայն այս երկու անգամանքները բավական են հասկանալու, թե ինչի համար է սրբազան այս պայքարը, ինչ նպատակ ունի և որ կողմում պետք է լինել հիմա, որ մենք անհոգնաբեկ ուղղակիորեն մեր պայքարը հասցնենք ավարտին, ինչպես ասել եմ, ճշմարտության ավարտին։ Ձև չկա, ուրիշ ձև չկա, տարբերակ էլ չկա, այսքան հետաքրքրությունն են այս մարդիկ։ Ուրեմն, դարձյալ եզրակացությունները մեր վերլուծաբանին։ Առաջին, Թուրքիայի և Ադրբեջանի բարձրագույն ռազմաքաղաքական ղեկավարությունը հասկանում են, որ Հայաստանի այս պահի իշխանությունը հանդիսացող կառավարող խումբը ոչ միայն ունակ չէ իրենց դիմադրել, այլ նաև չի ուզում ուղղակի
Սուվերեն պետություն են։ Սուվերենաբար չեն ուզում։ Ինքնիշխանաբար։ Շատ լավն է, չէ՞։ Հավանաբար դա էլ նաև այն պատճառով, որ վաղուց քաջածանոթ են այն գաղափարական կողմնորոշումներին, որոնք չկան իմիջայլոց, որոնք կան Հայաստանի այսօրվա կառավարիչների գլուխներում, չկան, ոչ մի գաղափարական բան չկա։ Երկրորդ, Թուրքիայում հանգստացած հետևում են, թե մեր պայքարը ինչպես է զարգանում, հասկանալով, որ շարժման հաղթանակը փակելու է իրենց համար բացված այս հարմար հնարավորությունների պատուհանը, երբ կարող են Հայաստանից խլել ամեն բան, դարձնելով մեզ իրենցից կախյալ պետություն։ Երրորդ, իրենց անհանգստությունը ասել է այն աստիճանի, որ Ադրբեջանի նախագահ Ալիևը անձամբ ստիպված արդեն իր դեմքով է սպառնում մեզ, ուղղակի զոր կմտցնենք, ասում են, սրբազան պայքարին, իսկ Թուրքիայի նախագահը անվտանգության խորհրդի նիստ է անցկացնում, որի գլխավոր թեմաներից մեկը Հայաստանն է։ Չորրորդ, անդադար ինքնիշխանությունից խոսողները նույնիսկ մեկ բառ չեն ասել ի պատասխան այս ուղիղ միջամտությունների մեր երկրի ներքին գործերին, ինչ որ ասում են, սա ինքնիշխանության հակառակն է, գերություն և կախվածություն։ Հինգերորդ, մեր թշնամիները դեմ են պայքարին և ուրախանում են ոստիկանության կողմից գործադրված բռնությամբ։ Սա արդեն բավական է, որ հասկանանք, որ այս շարժումը դուք, սիրելի ժողովուրդ, բերելու է Հայաստանի հզորացմանը, ի հեճուկս մեր թշնամիներին։ Սա շատ խորքային վերլուծություն է, և այսօր ես խոսք ուղերձ եմ հղել, չուզելով նույնիսկ անուն ասել, Իլհամ Ալիևին։ Մենք գիտենք, որ Հայաստան դու ոչ մեկի հետ խոսելու խնդիր չունեք, վերջացել է դա։ Ձեր խոսելը մեզ է դա։ Ուրեմն յուրաքանչյուր ասացի համար պատասխանը ստանալու ես համարժեք։ Ուղղակի Հեյդարի որդի Իլհամ, Հայաստանում կա ձևավորված շարժում, կան մարդիկ, որոնք ինքնություն ունեն, հայրենիք ունեն, և այդ մարդիկ են ձեզ ասելու են այն, ինչ որ հասնում է ասելու։ Կան ոչ իրենց լեզվով, ոչ էլ օտար լեզվով ասել, բայց ժամը գկա դա էլ կասեմ, խնդիր չկա։ Վստահ եմ, հազար թե մեր մի կայքը, մեր մի էջը տավուշի թեմի, ադրբեջանցիների կարող եմ ասել Գրանցամարտյաններ, մեր աղջիկը ստեղը կվկա, Գրանցամարտյան, այդքան վերահսկողություն կա։ Ես ինչ խոսք ասեի, հաջորդ օրը ադրբեջանական հեռուստատեսության հրապարակմեն բառը-բառին թարգմանած, հիմա էլ թող թարգմանեն, այդ էլ գոնե այդ գործն են թող իրականը, ոչ թե մեր զինվորներին ստիպեն գնան մեր դրած ականները հանեն։ Ուրեմն, ինչպես ասաց է, Հեյդարի որդի Իլհամ, գիտեմ, որ քո ներկայացուցիչ դեսպանները Հայաստանում են, բայց մենք նրանք Հայաստանի և հայ ժողովրդի հետ կապ չունեն, նրանք քո դրածոներն են, քո ստրոկներն են, քո գերիներն են, քո ներկայացուցիչներն են։ Պատասխանը մեզնից է ստանալու, այս տեղից։ Հիմա այս մի շենքերում ցայտնոտի մեջ են, ասում են այս ինչ ասես, գլխներից պորձայն բերեց, բա ինչ արենք հիմա, ինչ մատա ուղարկենք Իլհամին, ինչ ուղարկենք, բա ինչ ուղարկենք։ Նիկոլին, ուրեմն ժողովուրդ ջան, ես ինչպես ասացի, այս բոլորը համադրված եմ ներկայացնում, ինչու, դա շատ կարևոր է դա, որպեսի շերտերը մենք տեսնեն, մենք դուրս չենք եկել փողոց միջոց առում անելու, չենք եկել դուրս փողոց որևէ բան անելու։ Անցյալ օրվա իմ ասացի համար հետ կասեմ նորից, ինձ համար դժվար է այդ թեմայով խոսելը,
բայց իմ կյանքի ամենամեծ զոհաբերությունն է տեղ ունեցել։ Այստեղ գտնվելու հենց այդ մարդկանց կանխելու այս սրանց եւ նրանց տերերին, որ գտնվում եմ իս կողմում։ Ձեզ հետ միասին անելու դա։ Եվ սա որոշ մարդիկ հիմա տգետ անոնց հասկանալու ինչ են խոսած, կապ չունի, դա իմ սկզբունքն է կյանքի եղել եւ այդպես էլ շարունակվելու է։ Ուրեմն մեր պայքարը բազմաշերտ է նաեւ, հասկացեք։ Հոգնելու պայքար չի սա, ինչքան էլ մարմնական տկարություն ունենան, կարևոր չի։ Մենք մեզ այսօրը պիտի տեսնենք 20 տարի հետո, 20 տարվա լույսանցքից, լույսից պիտի նայենք այսօրը ժողովուրդ, կամ նզոված ների մոտ, կամ օրտված իրանցից, ասելու, որ ամենածանր պայմաններում, այս ուրացող պայմաններում մի խումբ մարդիկ, ընդամենը մի բուռ մարդիկ ոտքի ելան եւ փոխեցին պատմության ընթացքը, սրա մասին է պետք մտածել։ Այո, մենք բեկելու ենք պատմության ընթացքը, ոչ թե մեկին հանելու, մեկին չհանելու։ Պատմությունը փոխելու է կոչված ժողովուրդը, զգացեք դա, ձեր սրտերում զգացեք, ապրեք ամեն րոպեն այդպես, շատ եմ խնդրում ձեզ։ Այն տեխնոլոգիա, մեխնոլոգիա, բա ինչ արինք, բա ինչ չարեցինք, մոռացեք դրանք, հասկացեք, որ յուրաքանչյուրը պատմություն փոխող իրադարձության մեջ է գտնվում, կրողն եք, մասնակիցն եք, բեկելու, 20 տարի հետո այս երեխեքը գալու են ասում, մենք ընդեղ էինք փողոցում, ինչ-որ բան էին անում, բայց ասեցի սրան չեմ սիրում, նրան չգիտեմ ինչ եմ անում, նա այսպես արեց, նա այնպես արեց, այս սրբազանն էլ եկավ ասեց, ես սառեցնում եմ, տակացնում եմ, փողեցին գնացին տներով։ Ուրեմն այդ աչքով նայեք, 20 տարի հետո ձեզ տեսեք, ով է մեզ նզովելու կամ օգնելու։ Մենք կարող ենք այսօր պատմություն փոխել, թե չենք կարող, սրա մասին մտածեք, սա է պետք մեզ, ուրիշ արժեք չկա, մի օր գերեզմանի մեջ ենք լինելու, հաստատ լինելու ենք, կամ էլ եթե բախտ ունեցանք լինելու ենք, հստակ մտածեք դրա մասին, ժողովուրդ ջան, մեզ կամքա պետք, ջանք, համբերություն ու վստահություն, էլի եմ ասելու, վստահ եւ ամենակարևորը կարգապահություն է պետք մեզ։ Կարգապահություն շատ է բացակա, ինձնից սկսած։ Պետք է շատ աշխատենք ունես վրա։ Անցյալ օրն ասեմ, մենք մեզ հետ երկխոսություն պետք է ունենանք, անընդհատ։ Մենք մեզ պետք է հարցնենք։ Եվ այո, պատմություն բեկելու մասին էս ամբողջը։ Ես վերջում կասեմ, վաղը ինչ ենք անելու, շատ կարևոր գործ ունենք վաղը անելու, շատ մի աստիճան ավելի քան այսօրը, եւ ես կարծում եմ, որ դա հաջողացնելու դեպքում ոչ միայն Թուրքիան եւ Ադրբեջան, այլ Պակիստանն ենք խառնում, միգուցե մի քիչ Իսրայելը ձեր հետ միջամտի, ինչի մանան, ու մասով լուր են տալու դրանից հետո, հավատացեք այդպես է, բայց այս անգամ ասելու եմ ինչ ենք անելու, առավոտ չեմ պահելու մինչև, թող իմ անան, իրանք էլ պատրաստ են, միգուցե չկան, չգիտեմ, բայց թող պատրաստ են, խնդիր չկա։ Հիմա ուզում եմ մեր պարոն Սերգեյ Հարությունյան հրավիրել, մեր մենք լավ ծափահարենք մեր իրավապաշտպաններին, լինեն քան իր ապրած տարիները, եւ այդպես էլ լինելու են։ Եվ մեզ ինձ համար անձնապես երկյուղալի է, երբ այդպիսի ազգային ներոսի նկարագրով մարդու մասին խոսում եմ, ընտանիքի հետ որևէ կերպով առնչություն եմ ունենում։ Ես չեմ կարող պատկերացնել, անցյալ օրը Թեհրանի օրինակը տվել եմ, Թեհրանում ամենա թող ասեն մեր պատգամավորը, նույնիսկ իրենց նահատակների ընտանիքների մոտ կատակ չեն անում այդ մարդիկ, կատակ չեն անում, շատ զգուշ են խոսում, որ հանկարծ մի բառ դուրս չգա իրենց բերանից, որ դիմացինին մի գուցե վիրավորի, անկեղծ շատ զգուշ են խոսում, խոնարվելով են խոսում, ձերքերը ծալած են խոսում, հիմա կասեն դե ձև են անում, դե լավ, հա, մենք կասենք այդպես, բայց այդպես չի։ Եվ մեզ համար դա պետք լինի ամենախորքային մշակույթը։ Ես երբ ասում եմ հայրենիքի հայրեր եւ հայրենիքի մայրեր մեր նահատակ ծնողներին, ուզում եմ, որ մենք հենց այդպես նայենք իրենց,
Դա ամենամեծ արժեքն է ժողովուրդ։ Եթե մենք չենք կարողանալ ու գնահատել խորքով, գնահատել այն հսկա նահատակության գինը, մենք ապրելու իրավունք չունենք ուղղակի։ Ուղղակի չունենք, իրավունք չունենք։ Ինչ ուզում եք դարձեք, իրավունք չունենք ապրելու։ Իրենք պիտի մնան միշտ այն բարձրակետի վրա, որպես մեր հայրենիքին կյանքը ծայած մարդիկ, մեզ կյանքը ծայած մարդիկ, հայրենիքի հայրեր և հայրենիքի մայրեր։ Սա ամենամեծ կոչումը կարող է լինել յուրաքանչյուրի համար, ոչ թե ասենք, որ կորսվել են, մահացել են, զոհվել են, տարբեր բաներ ասում, ոչ, դա նահատակության փառքի պսակն է, ամեն մարդ պետք է երազի դրան հասնելու, սա պետք է լինի ձգտումը, ոչ թե ասենք, գնամ մահանալու, ոչ, այլ դա մեզանից այդ պատիվը չպետք է խլվի երբեք, չպետք է խլվի, չկա ավելի մեծ բան մեր կյանքում, մեր ինքնության կերպը արտահայտել ուրիշ ձև չկա, մեր պատիվը արտահայտել ուրիշ ձև չկա, երեք սարդարապատի մասին ենք խոսում, ինչ են գնում այդ հուշահամալիրը, ի՞նչ նշանակություն, եռաբլուր ենք բարձրանում, ի՞նչ կապ ունի դա, ինչու ենք գնում, եթե չեն գնահատում այն, ինչ տեղի ունեցել, եթե այդ վարկագիծ, այդ արարքը մեզ համար պարզապես սովորական մի բան է, մեռած մարդիկ են, դեն ի՞նչ անենք հիմա, ոչ, ոչ, մեր գնահատական ամենաբարձրը պետք լինի, ոչ միայն ցավի զգացումով, այլև վեհության, ի՞նչ է մեզ, մահկանաց մարդիկ ենք էլի, հն պատկերացրեք մի օր, լավ, 3 մետր փայտի մեջ մի քիչ լայնությամբ, 3-ը 2-ը քեսա, 1-ը 2 մետր, լավ ասա, մի քիչ էլ լայն, ի՞նչ, ի՞նչ է փոխվելու մեր կյանքում, ասա, կերան խմեցինք, ապրեցինք, գնացինք, հետո վերջը, ոչ մի բան վերջը, բայց չես որևէ կերպով ոտնահետքը թողել այն երկրի վրա, որը քեզ մեծացրելը, պահելը, սնելը, գուրգուրելը, և մայրը դարձել, և հայրը դարձել, և ուժը տվել, և ինքնությունը տվել, և կերակրելը քեզ, վերջ ուղղակի դառնում ես մի հողաթուղ, սրա մասին մենք շատ պիտի մտածենք, ժողովուրդ ջան, շատ-շատ, մեր ձեռքից ու մեր պատվից դա ոչ ոք իրավունք չունի խլելու։ Եվ հիմա ուզում եմ հրավիրել մեր ազգային հերոսի Թաթուլ Կրպեյանի դստեղը Ասլան Կրպեյանին։ Ինձ համար մեծագույն պատիվ է սրբազան հոր հրավերով այս հարթակ բարձրանալը։ Ես շատ կարևորում եմ, որ այս հարթակից այս տեղեկատվությունը անպայման հնչեցվի։ Այսօր բոլորին հայտնի հեղինակավոր միջազգային Transparency International հակակոռուպցիոն կազմակերպությունը հատուկ աթոք արձանագրումներ է կատարել և զգուց է հրապարակել, որը անդրադառնում է ամսի 27-ին, մայիսի 27-ին ոստիկանական ուժերի կողմից կիրառված ուժին, բռնությունին և առհասարակ ոստիկանական գործողություններին։ Շատ կարևոր արձանագրումների հետ մեկտեղ վերահաստատում է իրենց նախորդ կոչերը, որ ոստիկանական համակարգը պետք է հիմնարար բարեփոխումներ ենթարկվի Հայաստանի Հանրապետությունում, սա շատ կարևոր է, որովհետև մեզ անընդհատ համոզում են, որ Հայաստանը ժողովրդավարության բաստիոն է, այստեղ կոռուպցիա չկա, մինչդեռ մենք բոլորս գիտենք, որ մենք գոյուղային ժողովրդավարության բաստիոնում ենք ապրում։ Եվ ի մասնավոր արձանագրում հատուկ դիմում է և պահանջում է դատախազությունից, հնչական կոմիտեից և ներքին գործերի նախարարությունից, որ շատ մանրազնին հետաքննություն անցկացնեն, թափանցիկ հետաքննություն անցկացնեն
ամսի 27-ին տեղի ունեցած գործողությունների վերաբերյալ, մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ, ակնբախ մարդու իրավունքների խախտումների վերաբերյալ, եւ այդ հետաքննությունները պիտի թափանցիկ լինեն եւ հասանելի պիտի լինեն, այսինքն պիտի կոմունիկացվեն մեզ հետ, բոլորիս հետ։ Հետեւաբար մենք պիտի արձանագրենք, որ այն ինչ տեղի ունենում, եւս մեկ անգամ արձանագրենք, որ այն ինչ տեղի ունենում Հայաստանի Հանրապետությունում, դա որևէ կերպ, որևէ ահերս չունի ժողովրդավարական արժեքների հետ, մարդու իրավունքների պաշտպանության հետ, այլ ընդհակառակը։ Հետևաբար շատ կարևորում եմ, որ նաև մեր խոսույթում անպայման այս արձանագրումները բոլորս, լինի դա ընտանեկան զրույց եւ կամ հանրային խոսույթ, անպայման այս արձանագրությունները պարբերաբար հնչեցվեն։ Շատ շնորհակալ եմ։ Շնորհակալություն ասում։ Ուրեմն, ահա 3000 դրամանոց սիգնալ։ Այսօր ուրիշ բան ասել մարդու որդին, ասել են կղերաֆեոդալական, ի՞նչ է, կղերաֆեոդալական բունտը, բունտ, դուք բունտարներ եք, ժողովուրդ, կղեր և ֆեոդալներ, լիքը ֆեոդալ կա, չէ՞ ձեր մեջ։ Նարկո, ի՞նչ է, նարկո բարոն դարձաք, գործակալ դարձաք, հիմա էլ կղերաֆեոդալ եք դարձել, էլ ի՞նչ է մնացել տակ, ի՞նչ։ Դե 5-րդ շարասյունը գործակալներն էին, այսօր էլ կղերա ֆեոդալ դարձակ, այնպես որ իմացեք, Պստիկ ջան, իմացեք, որ դու կղերա ֆեոդալ ես, ապրես բանես, արյան կես ծուստում, թող տեսնեն, 21-րդ դարի կղեր, ինչ է կղերա ֆեոդալը ոչ, նայ, կղերա ֆեոդալի տիպիկ ներկայացուցիչ։ Սովորում է կղերա ֆեոդալ, վայ, ինչ ասեմ, մեղկել ենք մենք ես կամ սխալ բաներ ենք խոսում, ինչի բանից։ Ուրեմն, ասում եք գործողություն եք ուզում, չէ։ Այո, այո, ոչ, այո, վերջը դիտորդներ են, այո թե ոչ, այո, վստահ եք, այո, հավատս չի գալիս ճիշտ օրը։ Այո, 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 հայերի ոսպար, հայ Հայաստան, հայերի ոսպար, հայ Հայաստան, հայերի ոսպար, այո, հիմա կտեսնենք, հիմա չէ, մեզ կասեմ ինչ ենք անել, առաջին անգամ ասելու եմ վաղը ինչ ենք անելու, ուրեմն իմացեք ինչքան կարևոր է, չէ, այսինքն այնպես չէ, որ մյուսները կարևոր չեն, բայց որքան կարևոր է, գրել եմ, որ չմոռանա, վաղը կառավարության նիստ կա, ժամը 10:30, նա ներողություն 11-ին, ժամը 11-ին կառավարության նիստ կա, լսեցին երևի, 3000 դրամ, կղերա ֆեոդալ է, ուրեմն կառավարության նիստ կա, վաղը ժամը 11-ին, ժողովուրդ ջան, ուրեմն ինչ ենք անում, նաև այս տեսախցիկների միջոցով բոլորին, հեռուներում, հեռուներ ասվածը շրջակայքին, բոլորին անխտիր, հրավիրում եմ, որ իրենց մեքենաներով ժամը 10:30, վաղուտին չեք, ժամը 10-ին է, ինչ լավ էր, չէ 10-ին է, ուրեմն ժամը 10:30, մենք մեքենաներով բոլոր կողմերից
ամեն մեկի իր մեքենան, ով որ մեքենայով է, բոլոր կողմերից մուտք են գործում Հանրապետության հրապարակ կառավարության շենքի դիմաց։ Մեքենաներով իմ մեքենան տարել են, բայց ոչ չէ, ուրիշ մեքենա գտնում։ Ուրեմն մեքենաներով մուտք են գործում Հանրապետության հրապարակ բոլոր կողմերից։ Հիմա ասում եմ, հերթով ասում եմ, այդ չէ թող լսեն, այս մի անգամ լավ է թող լսեն, դող են ընկնի ջաները։ Ուրեմն, հա, ժողովուրդ լսեցի։ Այո, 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 իսկապես լսեցի։ Անելու է։ Այո։ Շատ լավ։ Ուրեմն վաղը ժամը 10:30-ից մեքենաներով մուտք են գործում Հանրապետության հրապարակ բոլոր կողմերից։ 3 Սարդարապատում մոտ 500 մեքենա կա։ Այդ ամբողջ ճանապարհից եկող գնացող։ Ուրեմն բոլոր կողմերից մուտք են գործում։ Եթե ոստիկանությունը արգելափակումը չի թողնում, մեքենան թողնում եք այդտեղ և ոտքով մոտենում եք կառավարության շենք։ Ես իմ մեքենան թողել եմ և շատերն են թողել, խնդիր չի, հետո կհանեմ, ոչ մի արժ չկա։ Չեն տանում, չեն տանում, այդքան մեքենա ով է տանում, մի մտահոգ։ Կտանան էլ հետ էլ կբերեն, մի մտացան։ Ուրեմն մեքենաներով մուտք են գործում Հանրապետության հրապարակ։ Եթե արգելափակում են, մեքենան իրեք են արգելափակել, ոմենք չենք արգելափակել, չէ, մենք հանգիստ գնում ենք, թողնում ենք մեքենան, որովհետև տեղ չկա գնալու, խցանում արդեն, դուրս է գալիս, ոտքով մոտենում է կառավարության շենքին։ Եթե չեն արգելափակում, մեքենաները գալիս են, կառավարական կոչված մեքենաներ կան, չէ՞, նավտոկայանատերին, դրա դիմացը կայանում եք, ետևները այդ մեքենաների կայանում եք, եղա՞, ոնց որ չէ՞, դե ասում եք գործողություն արա, գործողություն արա, դե ասում եմ այս գործողություն արա, բայց որ վաղը չեկա, լրիվին նկարել եմ այս դեմքով։ Ուրեմն շատ կարևոր է դա, իսկ ովքեր առանց մեքենա են, ուղակի ոտքով ժամը 10:30-ից լինում են կառավարության շենքի դիմացը։ Բոլորին հրավիրում են, բոլորին, բոլոր վայրերից ու տեղերից, բոլոր մեր այսպես ասեմ հայրենիք ունեցող մարդկանց, ում համար պատմությունը բեկելը կարևոր առանցքային նշանակություն է, ով ուզում է սխրանք և հերոսություն գործել։ Ուրեմն այս մարդու որդին պետք է հանգիստ չունենա մեր երկրում, մեր երկրում, մեր երկրում։ Եվ շատ գեղեցիկ մուտք են գործում Ամիրյանով, Վազգեն Սարգսյանով, Վարի փողոցով, Տիգրան Մեծ, Նալբանդյանով, Տիգրան Մեծով, Աբովյանով, բոլոր տեղերով մեքենաները գալիս են Հանրապետության հրապարակ, չեք կանգնում կենտրոնում, տեղափոխում եք մեքենաները այն դիմացի կառավարության շենքի ավտոկայանատերի, ոստիկանները լսեցին, տեղափոխում եք ավտոկայանատերի և կասեմ ինչ է կանելու հետո, այդ մեկ է հետո կասեմ։ Ուրեմն վաղն առավոտյան ժամը 10:30, 8-ին չեմ ասում, 10:30 մեքենաներով մուտք ենք, ով որ ժամին, ով ինչպես կարողանա մեքենայով գալ, ինքի մեքենայով գալ, չեն նախաձեռնում, որ ես ինչ տեղում հավաքվենք գնանք, չէ, գալիս եք բոլորը, ով գիտի ով ուր եք գնում, լիքը մեքենա են գալիս,
գալիս է կառավարության շենքի դեմը կանգնում, գալիս է կառավար, բոլոր մեքենաները չեն փակելու, չէ՞, ինքը մեքենա է գալիս։ Կամ պիտի դրեն կտրուկ փողոցները փակեն, մարդ չմտնի ներս, կամ հանգիստ կթափանցեք ներս, ժողովուրդ ջան, ոչ մի խնդիր չկա։ Կգա պարկինգում այդ ավտոկայանատեղում կկանգնեք, դեմքը կառավարության շենքին ուղված, 6 մուտք ունի կարծեմ, տեսնեք, այդ 6 մուտքերից որ մեկով են ճողոպրելու, եթե կճողոպրեն։ Ուրեմն, բոլորդ գալիս եք այնտեղ, մարդ չպակասի մեզանից, ոչ մեկ գլուխ չպայ, վերջի կանգնացնել, ձեզ եմ ասում հատկապես, գլուխ պահեցիք վերջ, ուրեմն մտացեք, որ մենք մի ամբողջ պատրանքով ապրող մարդիկ ենք, ուղղակի մենք երազով ասում ենք, այսպես անենք լավ կլինի, այսպես անենք լավ կլինի, ու այնքան խորհուրդ եք տալիս, աշխարհի չէ, ես զարմանում եմ, ոնց եմ կարողանում այդքան խորհուրդը պարփակել, բայց լավ խորհուրդներ են բոլորն են, դրանցից մեկն էլ այս մեկն էր, ձեր տված խորհուրդը։ Դե իմի համեն եմ ասում, եթե ուզում եք պատմություն կերտողներ, բեկողներ, հերոսներ դառնալ, սա մեր պայքարի տեսակ, մեր թշնամիների արձագանքը, որքան են իրենք, ինչ ասեմ, սարսափած չեմ ասեմ, բայց որքան մտահոգ են իրենց ներկայացուցիչների առկայությամբ։ Վաղը շատ կարևոր օրը, ժողովուրդ ջան, չափազանց կարևոր, այդ նիստը ինչի համար են գումարում չգիտեմ, մենակ փողի մասն են խոսել անշուշտ, իսկ աղետի գոտու համար, ես ուզում էի սարենց առաջ ասել, բայց կարճ մի երկու նախարարություն կարդում, Գագիկը բանք կի ասել, լավարի ասա, այդպես իսակը կարդում, մեր Գագիկը ասելիք ունի շարժման անունից, շատ կարճ։ Ողջույն սիրելի հայրենակիցներ, ողջույն հայր ջան, շատ ուրախ եմ ձեզ այսքան լուսավոր, պարզ, բարի, մաքուր դեմքեր տեսնել այս սուրբ վայրում։ Ես Գագի Փարությունյանն եմ, ռեժիսոր, ով Կիրանցից անշահախնդրորեն զինվորագրվել է սրբազան շարժմանը, որովհետև շնորհակալ եմ։ Ինչու եմ զինվորագրվել, որովհետև տարիներ շարունակ մեզ վրա ներքին և արտաքին թշնամին ոչինչ չի խնայել, միլիոնավոր, միլիարդավոր դոլարներ է ծախսել, որ մեզ մեր ինքնությունից զրկի, մեզ մեր արժեքներից հեռացնի, և այսօր բացառիկ հնարավորություն ունենք երկրի ղեկավար ընտրել մեկին, ով լավագույնն է տիրապետում ինքնությանը, ազգային արժեքներին, հայկական գենետիկ կոդի։ Շատ լավ, բայց սրա մասին չի, որ ուզում եմ խոսել, երեք, երբ Հանրապետության հրապարակում սրբազան հայրը մեզ հանգստանալու հնարավորություն տվեց, մենք շարժման մի քանի գաղափարակից մարդկանցով գնացինք Լոռու մարզ Ալավերդի աղետի գոտի, մեր օգնությունը բերեցինք այնտեղ մեր տասնյակ հայրենակիցներին, շփվեցինք նրանց հետ, տեղում ծանոթացանք նրանց խնդիրներին և նրան ինչ տեղի է ունեցել այնտեղ։ Գիտեք, վերջին շրջանում իշխանությունները իրենց քարոշչական մեքենաներով մեզ փորձում են մանիպուլացնել, որ հանրահավաքներ անելու փոխարեն գնացեք աղետի գոտի, կամավորություն արեք, և ես հարցրեցի ալավերցիներին, արդյոք ինչ կարծիք ունեն այս արտահայտության մասին, նրանք հորդորեցին մնալ Երևանում, շարունակել պայքարել, որպեսզի այլևս Հայաստանում աղետներ չլինեն։
եւ հորդորեցին, որ բերետավորներին ուղարկել նրանց, ովքեր բիրտ ուժ են կիրառում հայրենիքի համար պայքարի դուրս եկած հայրենակիցների նկատմամբ, հորդորեցին, որ ուղարկեն այնտեղ աղետի գոտում աշխատելու։ Շնորհակալ եմ։ Ուրեմն երկու կարճ բան ասեմ, քանի որ ներ Գագիճը ասեց, նաև նշեց աղետի այդ գոյության մասին, ես անմիջապես մեր մի քանի գիտնականների, մասնագետների խնդրել էի, որ մի կարճ եզրակացություն անեն, ես մենակ երկու-երեք տող եք կարտան դրա, թե ինչի հետևանքով է եղել այս ամենը և կարող էր կանխվել դա, թե ոչ, որ հասկանան, որ իրան չի լինում ինչ-որ բան, այո, լինում են, բայց նրանք կանխարգելելի են և նաև շատ արագ հարցերը լուծել են։ Ուրեմն ինձ անունը չեմ ասի, հետևյալ վերլուծության երկու-երեք տողը շատ չեմ կարդալու։ Դերևս ամսի 24-ին և 25-ին հիդրո օդերևութաբանության և մոնիտորինգի կենտրոն ՊՕԱԿ-ը հրապարակել էր, որ հանրապետության գետերի մեծ մասում դիտվել է ջրի երկերի մեծացում, առանձին գետերում զգալի, ներկայացված տվյալներից հստակ երև, երևում է Դեբետ, Զորագետ և Աղստև գետի ջրերի ավելացման գնահատումը, որից կարելի է եզրակացնել մոտալու ջրեղեղի վտանգը և կանխարգելիչ քայլեր կատարել, որոնք չեն կատարվել։ Ինքը նշում է նաև կանխարգելիչ քայլերի մասին, ես հիմա չեմ կարծում, չեն կատարվել։ Եվ ահավասիկ, թե ում պատճառով և ում մեղքով է տեղի ունեցել ամեն ինչ։ Այդ էլ բնության վրա թող մեղքը չխցեն։ Շատ կարևոր ուրիշ հայտարարությունն է, որը պետք է հետապնդեն մեր աշխատանքային իրավունքների իմաստով։ Գիտենք, որ տարբեր պետական ծառայության մեր հայրենակիցների սպառնալիքներ են անում, տարբեր տեսակի հրավիրում են, մի տեսակ ճնշելու, սպառնալու, որ եթե հանկարծ որևէ առնչություն ունեցան այս շարժման հետ, որևէ կերպով, նույնիսկ եթե դիտեցին համացանցում, գործից կերացնեն, տուշտուգան կանեն, սա կանեն, նա կանեն։ Ուրեմն դրա համար մենք ստեղծել ենք թեժգիծ և անցյալ օրը հայտարարեցի հեռախոսի թիվը 096-49-29-84, 096-49-29-84, այս գծով կարող եք հեռաձայնել, մեր փաստաբանները կհետևեն ուշի-ուշով, եթե կուզեք, որպեսի հրապարակվի գործը և անունը, կհրապարակվի, եթե չէ, այն ամբողջությամբ այդ տվյալների բազան կկազմվի և առաջիկային նաև որոշակի իմաստով այն ինչ գործողություններ անհրաժեշտ են իրականացնել։ Ժողովուրդ ջան, վերստին եմ ուզում կրկնել, վաղը ժամը 10:30-ից առավոտյան մեքենաներով բոլոր կողմերից մուտք է գործում հանրապետության հրապարակ, կառավարության շենքի դիմաց, ավտոկայանատեղի ետևում, այնտեղ կայանում եք մեքենաները, ովքեր մեքենաներ չունեն, ոտքով, տաքսիով, ոտքով, մետրոյով, ինչ կերպով որ կա, գալիս են կառավարության հիմնական շենքի դիմաց, գործ ունենք անելու և բոլորից սպասում եմ այնտեղ, Աստված օրհնի բոլորի, աղոթքով փակենք, ես էլ հանդիպման եմ մեկնեմ, շատ արագ հեռանամ, կներեք, որ ես անգամ չեմ կարող խոսել մի քիչ, տեսնել, հանդիպել, դիխնդրեմ, որ թույլ տաք, որ շատ արագ գնամ, որովհետև արդեն ժամն էլ անցել է, բայց խնդիր չկա, շատ սիրով, սրանք կարևոր էին ինչ-որ այսօր իմացանք և տեղեկացանք։ Ձեր աղթանակները Սարդարաբատում այսօր այստեղ ոստիկանության արձանագրելով, որ մեր երկրում չկա ոչ ղեկավար և ոչ էլ նրան ենթակա նախարար, որը ոստիկանական զորքերի վրա է։ Մեկ երկրորդ տեսակ, որ մեր թշնամիները ինչպես են իրար խառնվել, տագնապել, դա է թող իրանց մնա դաս, և երրորդն էլ նաև, որ վաղը առավոտյան մենք 10:30
գործողություններ ունենք իրականացնել եւ ասացի ինչ գործողություն։ Բոլորդ մեքենաներով գալիս եք դեպի կառավարության շենք, ովքեր չունեն ոդկով։ Սպասում եմ բոլորին։ Աստված օրհնի բոլորին։ Դեպի ավտարակ։ Քրիստոս աչքով անելիցի վերային, ի տվեի գիշերի, ի նստելի տան, ի գնալ, ի ճանապարհ, ի ննջել և ի հառնել, զիմի երբեք սասանեցայց և ողորմյա քո արարածոց և ինձ բազմամերիս, ամեն։ Ուժեղ առավոտ, բարի խաղաղ գիշեր։